Hansum կլինի։ Արված է հետևում եւ գոլ, գնդակը հայտնվում է դարպասում եւ Նոան հենց այնպես չի զիջի այս տիտղոսը, Նոային Նորեկը, արված գոլ։ Գոլային փոխանցմանը գումարում է նաեւ գոլ։ Բայց նաեւ որպես վտանգավոր է արված եւ գոլ։ Բացված է հանդիպան Աշիվը 1-0։ Ազարով արված գոլ 2-1։ Անձամ ֆուտբոլիստը այդպեսի նախընտրելի դիրք ունի, հիմա վտանգավոր գրող հեռուն, կարելի է փոխանցել գնդակը եւ գոլ։ Եւ գոլ։ Այո, այո, գնդակը դարպասում է եւ բացում է Երևանի Նոան Հաշիվը։ Ինչ կատարվեց, ահա, խափեց։ Խափեց Ստաս Պոկատիլովին, փորձառու Ստաս Պոկատիլովին։ Աշոտ Ղարտախչյանը, Սիմոնյան, արված գոլ։ Արված եւ գոլ։ Գոլնոն երկրորդ գնդակն է խփում 10 րոպեից ընթացքում։ Թողեց Լիոբալտը գնդակը Արտյոմ Սիմոնյանին, եւս մեկ փոխանցում։ Արված եւ գոլ։ Սանա Գոմեշ առաջին կեսի լավագույն ֆուտբոլիստը։ Արագացնել։ Արված եւ գոլ։ Սանա Գոմեշն էր դա։ Դուբլե հինակ է դառնում Սանա Գոմեշը։ Փոխանցում 3-0 պետք է դառնա Աշիվը, արված եւ գոլ։ Բենի Քովանիսյան 3-0, սա արդեն հաղթանակի շատ լուրջ հայտ է։ Մեկուսացված են եղել եւ գուցե նորմալ չեն էլ մարզվել, Դանուս Պատարունյան ալի է գործում, արված եւ գոլ։ Դանուս Պատարու Ազարով հարված եւ գոլ 2-0, Նոան մեծացնում է առավելությունը։ Կրկին Նոայի հակագրողը, տեսեք ինչ արագությամբ են առաջ շարժվում, ձախից էլ կա տարբերակ։ Կովալենկո փոխանցում եւ երրորդ գնդակն է խփում Վլադիմիր Ազարովը, դուբլե ձևակերպում 3-0։ Հարված, դարպասածող, հարված եւ գոլ։ Գոլ, Նոան կրճատում է Աշվի տարբերությունը։ Թիմերը մեկական միավոր վաստակեցին նաև իրար միջև նախորդ խաղում, Նոան հավասարեցնում է Աշիվը, Ալեշանդրե Օլիվեյրան դառնում է գոլի հեղինակ։ Արարատ փոխանցում էր կատարում Արարատը, արված կլինի, եղավ եւ գոլ։ Փայլուն գրող Նոայի կատարմամբ ով է դառնում գոլ եղինակ Արտյոմ Սիմոնյանը։ Եվս մեկ փոխանցում Աշտևից, վտանգավոր է եւ գոլ։ Գոլ Մաքսիմ Մայրովիչ։ Սանդո Օլիվերյանը վտանգավոր է եւ բացված է Հաշիվը, Մաքսիմ Մայրովիչ 27-րդ րոպեին բացում է Հաշիվը։ Արված եւ գոլ։ Վլադիմիր Ազարովը բացում է հանդիպան Հաշիվը։ Դեդեչկո վտանգավոր է եւ գոլ։ Եւ գոլ։ Արված եւ գոլ 3-0։ 3-0 է դառնում Հաշիվը։ Արված եւ 4-0։ 4-0 այլ Վադիմ Պայրելի։ Ազարով եւ գոլ։ Վլադիմիր Ազարով 31-րդ րոպե։ Հիմա կարող է արդեն վտանգավոր լինել, Նոան հակագրում է։ Վադիմ Պայրելի սպասում է Ավետիսյանը փոխանցման եւ գոլ։ Քոչարյան եւ դուրս եկավ Տիկունքից Մոնդրոյ Արարատը։ Ջունիոր Մարինի ձախից կա տարբերակ, միայնակ է գնում Արարատ, արված եւ գոլ։ Ժոաո Ժորդի Մոնդրոյ Արարատ 3-0։
Ասում են Օնաշիվը Պետրոս Ավետիսյանը Հայաստան վերադառնալուց հետո առաջին գնդակտեղը Ավետիսյան չարվածեց զգաց որ փակել են հարվածի ճանապարհը եւ գոլ ֆանտաստիկ գոլ է խփում հիմա մանգան կրակեց պարզապես Արվացում եւ գոլ! Դենիս Տետեչկոն բացում է խաղի հաշիվը։ Ազարով, Ազարով, Արված եւ գոլ! Վլադիմիր Ազարովը կրծքով կասեցրեց գնդակը ու արվացեց դարպասած զոհի օգնությամբ գնդակը հայտնվեց դարպասում։ Կատես Կովալենկոին, Կովալենկոն արագացում չէր սկսել, բայց պահեց գնդակը Ազարով գոլ! Հատեսեք Կովալենկոն թվաց թե չի հասնելու գնդակին, պահեց կրնկով փոխանցեց եւ Ազարովը վերջին վարկյանին երևի թե խաղի դառնում է գոլի հեղինակ, ցայտ մոտի մեջ է հայտնվել, քանի որ շարունակաբար սխալներ է թույլ տալիս, բայց Պետրոս Ավետիսյանը խաղում է Օլիվերայի հետ եւ MC-ս փայլուն արված կեղծ ինը համարով էր հանդես գալիս, հիմա արդեն հաշիվը հավասար է Պետրոս Ավետիսյան 2-2 որ այս պահին գրողում է գրոյից հետո շարունակենք արված եւ 3-2 Պավել Կիրիենկո Ավետիսյան արված գոլ Գոլ բացված է հաշիվը բարեկամներ Եվ Անանջասի փոխանցում եւ գոլ Պավել Կիրիենկոն եզրափակեց այս փայլուն գրոհը Ջիասի եւ գոլ Ռայմոնդ Անանջասի Հիմա Պետրոս Ավետիսյան գոլ Ավետիսյան արված գոլ 2-0 եւ Պետրոս Ավետիսյանը դուբլ է ձևակերպում Ահա արված է գոլ Բենի Կովանիսյան Պետրոս Ավետիսյան արվածային դիրք է դուրս գալիս եւ գոլ Պետրոս Ավետիսյան Ֆրանսիա Ուկրաինայի հարաբերակ վտանգավոր է շոշտած արված եւ գոլ ոչ խաղից դուրս վիճակ Այլեք գոլը որը չի հաշվել Հիմա վտանգավոր է նոր անգերքին գրում է Պետրոս Ավետիսյան արված գոլ Պետրոս Ավետիսյան 1-0